Русастани Арсгорсна Хаутян Паштонакан Неркацуцич, Мария Захарован, Хайлевас Антхакуиц, Хандесе Галис Адербеджани Шахери Паштпанутян. Хашве Арнелов Нера Паштона Карелиен Нешел, Ворса Москва и Петакан Хакакануцюнне. Чепазруицум, Хайлера Глори Харцини Патасхан, Андреа Дарналов Лернаин Харабаху, Адербеджан Синери Кохмиц, Ергрор Ташхара Марти Херос Нери Хушардзан Нери Аверман Пастин, Захарован Хайтаореле, Те Русастани Адербеджани Неркацуцич Нери Хедьерком, Шапхум Нери Шарджанакум, Кахеннарги Лернаин Харабаху, Адербеджан Кохмиц Хушардзаннери Вочинчацман Верабериал, Трамадервац Болор Ньютхера. Мы, кстати, благодарны всем, кто присылает нам материалы, связанные с памятниками Второй мировой войны и теми, которые находились вне нашего поля зрения. Иногда это просто могилы красноармейцев, солдат вооруженных сил Советского Союза. Иногда речь идет именно о стеллах, мемориальных комплексах. Второе, мы, безусловно, внимательнейшим образом изучаем все присланные материалы, и те, которые вы нам направили, в которых есть даже намек на осквернение памятников Великой Отечественной войне. Это недопустимо. Я говорю сейчас об осквернении, где бы и кем бы это ни совершалось. Вне зависимости от наших, так сказать, отношений, уровня торговых, гуманитарных, кстати, это недопустимо. В-третьих, в части процесса примирения Баку-Еревана мы призываем обе стороны бережно относиться к культурно-историческому наследию, не вести войну с памятниками. Но еще раз говорю, это в контексте наших двух стран в большей степени является единичными исключениями, только подтверждающими правила бережного отношения и Баку, и Еревана к памяти, нашей общей памяти тех лет. Нам просто нужно всем создавать необходимые условия для формирования атмосферы доверия и взаимного уважения, без чего мир на Южном Кавказе сложно будет достичь. И последний момент, еще раз, все направленные вами материалы мы, безусловно, обсудим с представителями Азербайджана в наших двусторонних контактах. Անցած շաբաթ թե Զախարովան թե ռուսական իսթեբլիշմենթի այլ ներկայացուցիչներ վայնասուն էին բարձրացրել, երբ Երևանում մի քաղաքացի անհարգալից վերաբերմունք էր դրսևորել պաշարված Լենինգրադի երեխաների հիշատակին կանգնեցված հուշակոթողի նկատմամբ, պոկել և տրորել էր Ռուսաստանի դրոշը, խորհրդանշող ժապավենները, տապալել ծաղկեպսակներն ու Ռուսաստանի հասցեին քննադատություններ հնչեցրել, ռուսական կողմի ճնշման տակ այդ անձին ձերբակալել էին, իսկ Զախարովան հայտարել էր, թե դա Ռուսաստանի և Հայաստանի համար ընդհանուր պատմության հերոսական էջերին նվիրված հուշարձանների պղծման առաջին դեպքը չէ։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը նաև հայտարարել է, թե Մոսկվան Բաքվի հետ քննարկում է Լեռնային Ղարաբաղ հայ բնակչության վերադարձի հարցը։ Я могу сказать, что продолжается подготовка очередных российско-азербайджанских контактов относительно деятельности российского миротворческого контингента. Наш диалог в этой сфере носит регулярный характер и выстраивается в конструктивном ключе. В числе обсуждаемых вопросов перспективы возвращения армянского населения в Карабах при надлежащем обеспечении его прав и безопасности, организация совместного патрулирования, охрана памятников культурно-исторического и религиозного наследия. Արցախի ողջ բնակչությունը սեպտեմբերյան ագրեսիայից հետո ստիպված էր լքել սեփական բնորանը ռուս խաղաղապաների աչքի առաջ։ Երակողմ հայտարարություններով Արցախի բնակչությանը պաշտպանելու պարտավորություն ստանձնած Ռուսաստանը որևէ քայլ չարեց կանխելու ադրբեջանական ագրեսիան, ընդհակառակը իր քայլերով նպաստեց, որ հայաթափվի Արցախը։ Այսօր էլ Ռուսաստանից հնչում են վերադարձի մասին հայտարարություններ։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Հաջիզադեն նախորդին հիշեցրել է, որ ռուս խաղաղապաների մանդատը ավարտվում է 2025 թվականին։ Եվ այժմ Մոսկվան փորձում է հետ վերադարձնել հայերի մի մասին, այդ կերպ իր խաղաղապանների Արցախում գտնվելու հանգամանքը արդարացնելու և տեղակայման ժամկետները երկարաձգելու նպատակով։ Իհարկե, անվտանգության որևէ երաշխիք չի տրվելու, թեպետ 44-օրյա պատերազմից հետո Արցախահայության մեծ մասը վերադարձել էր հայրենիք, հավատալով նույն խաղաղապանների հավաստիացումներին։ Մարիա Զախարովան 3 ճեպազրույցում հայտարարել է, թե Հայաստանի միջազգային քրեական դատարանի Ռոմի կանոնադրությանը միանալը լավագույն կերպով չէ ազդում երկկողմ հարաբերությունների վրա։
Могу лишь подтвердить, что присоединение Армении к Римскому статуту Международного уголовного суда не лучшим образом сказывается на двусторонних отношениях, вынуждая Ереван делать некий выбор между диктуемыми Западом обязательством по линии МУС с одной стороны и политическим диалогом с Россией и взаимодействием в рамках евразийской интеграции с другой стороны. Поэтому мы планируем и рассчитываем получить от армянских партнеров соответствующие заверения по двусторонней линии, о чем хорошо известно в Ереване. Հայաստանը փետրվարի 1-ից պաշտոնապես միացել է միջազգային քրեական դատարանին, Ռոմի ստատուտին միանալու քայլը հավելյալ լարվածություն էր առաջացրել Երևանի և Մոսկվայի հարաբերություններում, քանի որ այս դատարանը Ռուսաստանի նախագահ Պուտինին ձերբակալելու օրդեր է տվել։ Օրերս Բրիտանական The Telegraph պարբերականին տված հարցազրույցում վարչապետ Փաշինյանն անդրադարձել էր միջազգային քրեական դատարանի Ռոմի ստատուտին, նաև Ռուսաստանի արձագանքներին, հստակ չնշելով, կձերբակալեն արդյոք Վլադիմիր Պուտինին Հայաստանում, թե ոչ։ Ես ես մի գաղտնիք բացեմ այսպիսի, 2018 թվականից հետո Հայաստանում շատ լայնածավալ ժողովրդավարական բարեփոխումներ են սկսել և ես որոշումներ չեմ կայացնում, ում ձերբակալեն, ում չձերբակալեն։ Հայաստանում իրավակարգ կա հաստատված, կան իրավական ինստիտուտներ և բոլոր դեպքերում Հայաստանի իրավական ինստիտուտներն են կայացնում, դրա համար մենք ունենք դատախազություն, դրա համար մենք ունենք դատարաններ, դրա համար մենք ունենք քնչական կոմիտե և այդպես շարունակ։ Եվ շատ կարևոր է, որ նաև արևելյան գործընկերության անդամ լինելով Հայաստանի Հանրապետությունը առանձնանում է հատկապես անկախ դատական համակարգ ունենալու ինստիտուցիոնալ բարեփոխումների տրամաբանության մեջ։ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է, Հայաստանի Հանրապետությունում վարչապետը ունի իր լիազորությունները, այդ լիազորությունների մեջ երբեք ոչ մի պայմաններում և որևէ պարագայում չի մտնում հարցի լուծումը, այս մարդուն պետք է ձերբակալել, թե պետք չի ձերբակալել, դա բոլորը լուծվում է իրավական։ Ես հասկանում եմ, ես նկատի ունեմ, որ դա ձեզ կարող է դնել որոշակի անհարմար իրավիճակի մեջ։ Հնարավոր է, որ դուք ուղղակի զանգահարեք Վլադիմիր Պուտինին և ասեք, որ նա ուղղակի չգա, քանի որ դուք չեք կարող երաշխավորել, որ նա չի ձերբակալել։ Չեմ կարծում, թե Սա բավականին անհարմար իրավիճակ է, այդպես չէ։ Ես չեմ կարծում, թե Վլադիմիրովիչը իմ խորհուրդների կարիքը ունի։ Փաշինյանի այս խոսքերից հետո Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն էր հայտարել, թե Վլադիմիր Պուտինի Հայաստան հնարավոր այցից առաջ Ռուսաստանին անհրաժեշտ են որոշակի երաշխիքներ հայ գործընկերներից միջազգային քրեական դատարանին միանալու հետ կապված։ Հայաստանը բազմիցս նշել է, որ միանում է միջազգային քրեական դատարանին, որ կարողանա հայցեր ներկայացնել Ադրբեջանի կատարած ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Առնվազն լուրջ չէ կարծել, թե Հայաստանը այնքան հնարավորություններ ունի ձերբակալելու Պուտինին, եթե վերջինս համաձայնի մի օր գալ Երևան։ Պատճառը, ինչպես բազմիցս նշել ենք, Ադրբեջանն է։ Միանալով միջազգային քրեական դատարանին, Հայաստանը Ռուսաստանին զրկել է իր վրա ազդելու կարևոր մի լծակից և այժմ կարող է Ադրբեջանի ռազմական հանցագործությունների վերաբերյալ հայցեր ներկայացնել, ավելին Ռոմի ստատուտին միանալը թույլ է տալիս անհատականացնել առանձին հանցագործների, այն է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության արարքները։ Իսկ Ռուսաստանը մշտապես կարծել է, թե Հայաստանը չպետք է ունենա անկախ գործիքներ Ադրբեջանին զսպելու, այդ գործիքները պետք է լինեն Մոսկվայի ձեռքին, որը իր հայեցողությամբ զսպի կամ չզսպի Բաքվին։ Ըստ էության, Ռոմի ստատուտը Հայաստանի դիմակայունությունը բարձրացնելու ևս մեկ կարևոր գործիք է։ Վարչապետ Փաշինյանը The Telegraph-ին ասել էր, թե Հայաստանը իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ երկրի դիմակայունությունը բարձրացնելու համար։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես արդեն ասացի, իրականացնում է լայնածավալ բարեփոխումներ իր երկրի դիմակայունությունը և միջայլոց մեզ վերջին տարիներին կարծում եմ միջազգային հանրությունը տեսավ և մեր հանրությունն էլ տեսավ, որ մեր երկրի դիմակայունությունը էականորեն բարձրացել է և մենք շարունակում ենք բարեփոխումների ճանապարհը Հայաստանի դիմակայունությունը մեծացնելու և բարձրացնելու վերաբերյալ։